Երեկոյան մոտավորապես 18:00-ից 18:05-ի ժամանակահատվածում էր։ Կարծես Հիրոսիմայի պայթյուն լիներ։ Ավելի ճիշտ երկրաշարժի էր նման, 3-4 վայրկյանում երկնքի գույնը փոխվեց։ Դա շատ սարսափելի էր, այդպիսի բան չէինք տեսել։ Բեյրութի 75%-ը քարուքանդ է եղել։ Պայթյունի ալիքը կոտրել է շենքերի ապակիները։ Շատ սթրեսային և լարված իրավիճակ է այս պահին Բեյրութում, գալայի հետ զրույցում պատմում է Լիբանանում բնակվող մեր հայրենակից Շանթ Դիշակջյանը։ Շանթը նշում է, որ մի քանի վարկածներ իհարկե շրջանառվում են, բայց հստակ չեն կարող ասել պայթյունի պատճառը։ Ասում է, որ դեռևս պաշտոնական վարկած չի տրվել։ Շանթ Դիշակջյանը պատմում է, որ Բեյրութում սոցիալ-տնտեսական դրությունը վատ է, երկրում ցույցեր են իրականացվում, բայց նրա պնդմամբ այս ամենը ցույցերի հետ ոչ մի կապ չունի։ Լիբանանում բնակվող մեր հայրենակցի փոխանցման պայթյունի հետևանքով վիրավորներն ու մահացածները շատ են, մեծ են նաև նյութական կորուստները։ Հիշեցնենք, որ Բեյրութի նավահանգստի տարածքում ուժեղ պայթյուն է որոտացել, որին նախորդել է փոքր պայթյուն, 5 րոպե հետո հայտնվել է սև և սպիտակ ծուխ, իսկ այնուհետև տեղի է ունեցել հզոր պայթյուն։ Նյութի աղբյուր, Gala TV AM. Բեյրութում տեղի ունեցած պայթյունի հետևանքով հայ է զոհվել։ Այս մասին Facebook-յան գրառում է կատարել լրագրող հասարակական գործիչ Սագո Արեյանը։ Բեյրութի հայահոց շրջանները նույնպես մեծ վնասներ կրած են։ Պայթյունի վայրը, Բեյրութի նավահանգիստը հեռու չէ հայկական Պուրջ Համուտեն։ Մեծ վնասներ կան հայկական թաղամասերուն մեջ, կան նաև վիրավորներ։ Տասնյակ խանութներու փեղկերը քանդված են և բնակարաններու պատուհաններ ջարդ ու փշուր դարձած։ Մեկ է ավելի ընկերներու հետ խոսեցա և բոլորին կարծիքն այն է, որ եղածն աննախադեպ է Լիբանանի արդի պատմության մեջ։ Կարծեք մեծ երկրաշարժ է և եղածը վստահաբար պայթուցիկի պահեստանոցի մեջ եղած պայթյումը չէ։ Իդեպ մոտ են ծանոթանալու համար հայկական շրջաններու ընդհանուր վիճակին Մեծի Տանն Կիլիկիոն Նորին Սուրբոցություն Տերտեր Արամ Ակաթողիկոս քիչ առաջ հայահոց Պուրջ Համուտ շրջանն այցելեց։ Լիբանանի մեջ եղած պայթումին հայ զոհ ունինք, անունը Քիչանց, գրում է լրագրողը։ Բեյրութի նավահանգստում տեղի ունեցած ուժգին պայթյունից ստացած վնասվածքների հետևանքով մահացել է Լիբանանի Ալ-Քաթաիբ կուսակցության գլխավոր քարտուղար Նազար Նաջարյանը։ Այս մասին տեղեկացնում է Ալ-Արաբիա հեռուստալիքը։ Բեյրութում տեղի ունեցած պայթյունի հետևանքով վնասվել է նաև Անտիլիասի կաթողիկոսարանը։ Այս մասին հայտնում է Կիլիկիա TV-ին։ Այսօր հետ միջորեին Բեյրութի նավահանգստի մեջ պատահած հսկա պայթյունին հետևանքով Անտիլիասի մայրավանքը ևս կրեց նյութական մեծ վնասներ։ Այսպես վնասվեցան մայր տաճարի դռները, ջահերը, պատուհանները, նույնպես Վեհարանի հայագիտական և մանկավարժական կեդրոններու, ինչպես նաև Կիլիկիա թանգարանի։ Ադրբեջանի պրոպագանդան ոգևորությամբ է արձանագրում բրիտանական արտաքին հետախուզության ծառայության MI6-ի ղեկավարի պաշտոնում Ռիչարդ Մուրի նշանակման փաստը։ Պատճառն այն է, որ Մուրը 2014-ից 17 թվականներին եղել է Թուրքիայում Մեծ Բրիտանիայի դեսպանը։ Ըստ ադրբեջանական պրոպագանդայի, նա Թուրքիայի նախագահ Էրդողանի բարեկամն է։ Լավ է վերաբերում Թուրքիային, նպաստել է նրան, որ Մեծ Բրիտանիան կարևոր համարի Թուրքիայի դերը Կովկասում։ Ըստ ադրբեջանական պրոպագանդայի, Մուրը ծանոթ է նաև ադրբեջանական էլիտային։
Բաքվի ոգևորության մոտիվը լիովին հասկանալի է։ Ընդամենը 2-3 ամիս առաջ բրիտանացի իրավապահները սկսեցին հետաքննել ադրբեջանական լվացքատան հերթական գործը, որում մեծ հավանականությամբ ներգրավված են հենց ադրբեջանական էլիտայի ներկայացուցիչներ, եթե ոչ ամենաբարձր մակարդակում գտնվողները, Ալիևները։ Համենայն դեպս հենց նրանք պարբերաբար հայտնվում են տարբեր այդ օրինակ սկանդալներում, բրիտանական օֆշորներից հայտնի դարձող պատմություններում։ 2017 թվականին բրիտանական մամուլը լայնորեն գրեց այն մասին, որ Ալիևները մոտ 3 միլիարդ եվրո են լվացել բրիտանական կեղծ ընկերությունների միջոցով։ Ալիևի անունը շոշափվում էր նաև դրանից առաջ պանամական հայտնի օֆշորային սկանդալում, որտեղ էր ի դեպ նաև Հայաստանի ԴՀԿ նախկին պետ Միհրամ Պողոսյանի անունը։ Ավելին, թեև հերքում էր իր մասնակցությունը, Պողոսյանն այդուհանդերձ հրաժարական տվեց պաշտոնից, ինչը թե չի ցանկանում լինել Ալիևի հետ միևնույն սկանդալում։ Բրիտանական ծագում ունեցող սկանդալային պատմություններն ու մերկացումներն Ալիևը պայմանավորում էր հայկական լոբբի և բրիտանական հատուկ ծառայությունների, հայկական լոբբի և Սորոսի գործակցությամբ։ Այն ժամանակ իհարկե Սորոսի դեմ պայքարում Ալիևը մենակ չէր, չուներ այն հայաստանցի դաշնակիցներին, որոնք այսօր Հայաստանում ևս պայքարում են Սորոսի դեմ։ Նրանք այն ժամանակ Հայաստանում իշխանություն էին և դրամաշնորհներ էին ստանում նաև Սորոսից։ Պարբերաբար բրիտանական գլխացավանքների մեջ հայտնվող Ալիևն ուրախ է, որ բրիտանական արտաքին հետախուզության ղեկավար է նշանակվել մարդ, ում համարում են Էրդողանի, Թուրքիայի բարեկամ։ Իլհամ Ալիևն ըստ երևույթին հույս ունի այդպիսով ազատվել գլխացավանքներից։ Քարոշչական դաշտում այդ հույսերի արտահայտումն ունի հասկանալի շարժառիթ։ Ադրբեջանի նախագահին այժմ դրանք շատ են պետք, ծանր պարտությունից հետո։ Սակայն իրական ռեժիմում հույսերը հազիվ թե լինեն համաժրեկության վկայություն։ Պաճառները շատ պարզ են, նախ Մեծ Բրիտանիան պետություն է, որտեղ անձնական կապերն են պետական շահին ենթակա, ոչ թե հակառակը։ Իսկ այդ շահի տեսանկյունից մեղմ ասած հարց է, թե արդյոք Մեծ Բրիտանիան կշարունակի նույն կերպ դիտարկել ադրբեջանական ձախողված պետականությունը, ինչպես դիտարկում էր հետ խորհրդային ժամանակաշրջանի առաջին տարիներին։ Միևնույն ժամանակ մեծ հարց է, թե արդյոք Էրդողանն իր արևմտյան կապերն օգտագործելու է Ալիևին փայփայելու համար, թե հակառակը, երբեմն մտրակելու։ Թուրքիայի նախագահին ներկայում առավել քան անհրաժեշտ է Ադրբեջանի իշխող կլանների հանդեպ ազդեցությունը, հաշվի առնելով Բաքվի հաջորդ իշխանության հարցում Ռուսաստանի և Իրանի հետ թեժացող մրցակցությունը, առավել ևս, որ նրանք էլ թերևս զուրկ չեն արևմտյան կապերից։ Նյութի աղբյուր, լրագիր AM.